Բոլորին եւ մենք այսօր հավաքել ենք Manchester City թիմը։ Լաւ, դե հիմա չերկարացնեմ, հիմա սկսենք։ Ստեղ տալիս ենք կամանդա Premier League, Manchester City, կսկսենք, վայ ներողություն, պոզիցիա դարպասապահից։ Եվ մեր դարպասապահը դա իհարկե Էդերսոնը։ Եկեք տեսնենք, որ քարտը կարող ենք գնել նրա։ Եկեք այս քարտը կամ եթե տեսնենք այս քարտն իրանով կարող ենք գնել, բայց չէ, լավ, եկեք այս քարտը գնենք։ 22,700-ով։ Հիմա կանցնենք ՊԶ-ին։ ՊԶ իհարկե կգա Վոլկերը, բայց ինքը հիմա չի խաղում, դրա համար մեզ մոտ կգա Լեյվիզը, ներողություն, սխալվում եմ, 80 over-ով։ Անցնում ենք LZ դիրքին։ Գվարդիոլը կգա, կամ Ակեն, բայց Ակեն ինձ թվում է կգա որպես կենտրոնական պաշտպան, եւ այստեղ Գվարդիոլին կարող ենք մենք գնել։ Հիմա անցնում ենք կենտրոնական պաշտպաններին։ Կարող ենք գնել Ռուբեն Դիաշ, 17,900-ով, եւ կարող են գնել Ականջի, թե Ակե։ Մեկ էլ Ակեի այս քարտը նայենք։ Լավ, եկեք գնենք Ակեի քարտը։ Անցնում ենք կիսապաշտպանություն, ＣՊ 4-3-3 ուդержանիայով ենք խաղալու, դե իհարկե մեզ մոտ կգա Կևին Դե Բրույնեն։ Եկեք տեսնենք էլ ինչ քարտ ունի Դե Բրույնեն, որ ավելի լաւ առնենք։ Դե Դե Բրույնեն հիմա չի խաղում, բայց լեգենդա, պետք է նրան գնենք մի ձև, չգիտեմ ոնց, բայց Դե լավ, այս քարտը գնենք 27,400-ով։ Բեռնարդո Սիլվան եկեք գնենք։ Կամ չէ, Ռոդրին ցոփ կդնենք։ Եկեք գնենք Բեռնարդո Սիլվային, 12,300-ով։ Անցնում ենք ցոփ դիրքին, դե իհարկե ցոփ գա Ռոդրին։ Եկեք գնենք այս քարտը 9 միլիոն 200 հազարով։ Անցնում ենք հարձակվողության, ձախ հարձակվող կգա Ժերեմի Դոկուն, ՊՎ-ն ինձ թվում է կդնեմ Ֆիլ Ֆոդենին։ Եկեք կամ Գրիլիշ, բայց Գրիլիշը ոնց որ հիմա ընդեր չի իմ հիշելով։ Եկեք հիմա Դոկուի քարտերից նայենք, այն 820 հազարով եկեք գնենք, անցնում ենք ՊՎ դիրք, ՏՊՎ իհարկե գա Ֆիլ Ֆոդենը, բայց որ քարտը։ Եկեք Չեմպիոն լիգային է մտնենք, տեսնենք ինչ էժանով կա, չկա։ Լավ, եկեք այս քարտը 18 միլիոն 500 հազարով։ Եվ իհարկե нападающий, էլ ով բացի Էրլինգ Հոլանդից։ Եկեք տեսնենք այս տոցը, յոթ տոցը նայենք, թանկ ա։ Եկեք լավ գնենք այս քարտը, եթե չեղավ, ուրեմն կա այս քարտից, բայց եկեք լավ, ավելի էժան լինի, եկեք գնենք, թե չէ։ 27 միլիոն, այս քարտն էլ 24,8, եկեք այս քարտը գնենք։ Եվ մեզ մոտ մենակ Էրլինգ Հոլանդն է մնացել, որ գնվի, ու արդեն դասավորենք թիմը։ Գնվեցին բոլոր խաղացողները և եկեք նրանց հիմա դնենք սաստավ։ Եվ դարպասապահ իհարկե կգա Էդերսոնը, ՊԶ կգա Լեյվիզը, Էլզե կգա Գվարդիոլը, երկու ՑԶ-ները, առաջի ՑԶ-ն կգա իհարկե Ակեն, երկրորդ ՑԶ-ն Ռուբեն Դիաշը, Ցոփ իհարկե գա Ռոդրին, առաջի կիսապաշտպանը Կևին Դե Բրույնե, մյուսը Բեռնարդո Սիլվան։ Ձախ հարձակվող Ժերեմի Դոկու, աջ հարձակվող Ֆիլ Ֆոդեն և կենտրոնական հարձակվող իհարկե Էրլինգ Հոլանդ։ Այսպիսով դասավորվեց մեր Մանչեսթեր Սիթիի թիմը։ Եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրում ենք լայք և բաժանորդագրում ենք ալիքին, և այսօր այսքանը, հաջողություն։